Sin, vor indiprepte dărbele coronacan jogovi artakark jogovi hangamank այնտեղ նաև հատուկ նշվել է իհարկե որ դա տեղի ունեցել նախագահությամբ պատվիարքական ընդհանուր փոխանոր դեր ֆլան ֆստան Աթեշոլուի արդին Աթեշոլուի բարոն արդին Աթեշոլուի նախագահությամբ սա չափազանց վտանգավոր նախընթաց է որին պետք է արձագանքեն ոչ մենակ բոլսահայությունը այլ նաև ընդհանրապես հայությունը մասնավորապես Հայաստանյան արաքելական սուրբ եկեղեցու մնացյալ նվիրապետական աթորները ես խստորեն դատապարտում եմ մնացյալ 3 աթորների քար լրությունը համարյա բացի մայրաթորից որի մասին հիմա կանդրադառնամ երբ գալիս է պահը անտեղի եւ տեղի խոսում են Հայաստանյան եկեղեցու միասնականության մասին բայց այսպիսի լրջագույն մի դակնապի ճգնաժամի որը նաև վտանգավոր կողմեր ունի, շատ վտանգավոր։ Տեսնում ենք, որ Կիլիկիոս աթոռոսությունը եւ Երուսաղեմի պատրիարքությունը համարյա քար լրություն են պահպանում։ Կարծես իրենց չի վերաբերում։ Դուք պատկերացրեք, տան մեջ մի անդամին գալիս ուզում են ծեցեն, բռնանան, սպառնում են, իսկ տան մնացյալ անդամները երկինքն են նայում կամ պատուհանից դուրս են նայում։ Այդ վիճակում են հայտնվել։ Դատապարտում են նրանց լրությունը։ Մի բայ եկել է որ բոլորս էլ բարտավորենք այլևս դիրքորոշվել։ Հստակ դիրքորոշվել այլևս ոչ թե լղոզել։ Այդ լղոզումը կատարում եմ առաջոր մայրաթորի գահակալը։ Այստեղ բարոն Աթեշոգլու ես իզուր չեմ ասում, որովհետև որևէ եկեղեցական իր եկեղեցուի հոգևորական դառնալու իր երթումի ժամանակ նա բարտավորվում է, շեշտում եմ նաև Աստծու եւ մարդկանց առաջ։ Աստուի եւ մարդկանց առաջ հնազանդվել։ Այնտեղ կան նաեւ այդ ուխտի երկու կողմեր նաեւ ժուժկալություն եւ աղքատություն։ Ես բարոն Աթեշոլուի ժուժկալության մասին չեմ կարող բան ասել, որովհետեւ ես նրա սերական գործունեության մասին տեղյակ չեմ, բայց որ աղքատ չէ, բայց որ աղքատ չէ, հիմնավորված ասեցի։ Աղքատ չէ, ինքն էլ է խոստովանում, այդտեղ Բեյողլու նշանավոր ամենաթանգարոս Բոլսի Սամբուլի Բոգոտայի վրա ինքը բնակարան ունի, որը մոտավորապես այսօր արժի 600,000 դոլար։ Սա աղքատ մարդու դրսևորում չէ։ Իտեպ նաև մեր եկեղեցականից շատեր այստեղ են տեսնում, չէ՞։ Ուրեմն նշանակում է իրենք ժխտում են իրենց ուխտը որ տվել են, շեշտում են Աստու առաջ նաև։ Հետևաբար իրենք եւ դրժում են իրենց ուխտը, իրենք արդեն չեն կարող հոգեորական համարվել։ Սա առաջին կետը, որը խախտել է Աթեշոլուն։ Երկրորդը, որևէ վարդապետ կամ աբեղա եպիսկոպոս Օծվելիս դալիս է գրավոր համաձայնություն, գրավոր, շեշտում եմ գրավոր, որ պիտի հնազանդ լինի այդ օրերի եւ նրան հաջորդող կաթողիկոսներին, այս դեպքում ամենան հայոց կաթողիկոսին։ Աթեշոլուն նվիրյալ գրավոր երթումը տվել է։ Այդ թուղթը պահանջում եմ, որ մայր աթորը հրապարակի։ Հրապարակի, որ ինքը պետք է հնազանդ լինի կահագալին այսօրվա ու նրան հաջորդելի կահագալներին, այդպիսին է։ Ինքը խախտել է այդ կանոնը նաև։ Իր տված այդ գրավոր հանձնարարությունը ինքը խախտել է եւ մնում է անպատիժ։ Իտեպ մինչև հիմա նա պետք է մի քանի գոնե մի տեսակ բադիժի պետք է արժանանար, առնվազն դա փիլոնազրկումն է։ Փիլոնազրկումը դա է, որ չի կարող մասնակցել եկեղեցական արարողություններին եւ չի կարող մանավանդ հանդիսապետել եւ խորհուրդները կատարել, այսինքն բազարակել եւ այլն։ Մնում է հոգեորական։ Առնվազն դա միջև այսօր ամենանայոս կաթողիկոսը պետք է գերարել Աթեշոլուի նկատմամբ, որը չի արել։ Ինչի՞ չի անում, չգիտեմ, դուք դա պետք է հարցնեք մայրաթորի դերակատարական բաժանմունքին, որը բավարարվում է հայր Մելիքյանը, դերբարամը։ Բավարարվում է դերեկություններ մեզ նորից փոխանցելով։ Այս իրենից մենք նույն վարգանի դերյակ ենք լինում, եթե պետք է։ Մեզ ինչ երեք ասում։ Դուք ինչ եք անում կամ չեք անում, դրա մասին խոսեք։ Չեն խոսում։ Երրորդը, որը կատարել Աթեշոլուն եւ միջև այս բանն էլ է կատարում, ու նաեւ խոստացել է, հենց այստեղ նստած խոստացել է, որ Դավիդյանի, ասելով թե ինքը Էրդողանի եղբայրն է, չէ՞, այդպես ասած։ Դա սրբաբղզումն է մեր նահատակներին։ Երկու տարի առաջ մեր եկեղեցին սրբադասեց մեզ եղերնի նահատակներին։ Ինքը դա չի ընդունում։ Այսպես ինչպես կարելի համդուրժել որևէ հոգևորականի, շեշտում եմ, կապ չունի դա եպիսկոպոս, արքեպիսկոպոս, սարգավակ թե ով։
որը չի ընդունում հայ եկեղեցու սրբերին, նրան չի կարելի ընդհանրապես եկեղեցի մտցնել, ոչ թե նրան ճանաչել որպես, չգիտեմ, արքեպիսկոպոս, չգիտեմ ինչ եւ այլն, մինչեւ երբ այս հանդուրժողականությունը, մայրաթորի գահակալին եմ հարցս տալիս, մինչեւ երբ կարելի է թույլ տալ որևէ մեկին պղծել մեր սրբերին, ինքը թույլ տալիս է, հետո մի ուրիշ հարց եմ տալիս. Բազմաթիվ հոգևորականների կարգավիճը արել մինչև այսօր, ինքն էլ Արարատ Գաթողովսն էլ, այդ թվում նաև երկու արքեպիսկոպոսների, Անանյա, խոսքը հիմնականի մասին է, այո, այո, ես նրա անունը չեմ տալիս, որովհետև ես նրան ընդհանրապես սիրում եմ իր աշխարհական անունով կոչել. Ինչպես? Այդպես, հենց այդպես, որովհետև նա էլ չի ընդրվել, կներեք արդարադրությանս. Գիտենք թե ինչպես է ընտրվել հայոյանքներով, այդ թվում նաև Մութաքյան սրբազանին, լավ, հիմա անհնազանդություն նաև սրբաբղզություն է կատարում, հիմա նայեցեք, այստեղ կա նախընթացը հենց Բոսո Բադրիարքության հետ կապված, ես ձեզ կտամ, լրագրողներին կտամ, համանման վիճակը ստեղծվել էր 1940-ականների վերջին, երբ մի փոքր խումբ, եկեղեցականների մի փոքր խումբ այդ օրերի բադրիարքական տեղապահի Գևորգ արքեպիսկոպոս Արսանյանի դեմ էր դուրս եկել և փորձում էին իրենք իրենց մի հատ բադրիարք ստեղծել, բադրիարք հիմնել, Գևորգ 6-րդ ամենան հայոց կաթողիկոսը, հրապարակում է Գոնթակ, դա լույս է տեսած Էջմիածին ամսագրի սեպտեմբեր-հոկտեմբեր 1950 թվականի ամսագրում, որի վերնագիրը մենակ ասեց ես, Գոնթակ հայրապետական Գոստանդու Բոլսի բադրիարքական ընդրությունը թույլ տալու մասին, այսինքն ամենան հայոց կաթողիկոսը, ով է լինի նախկինը Գևորգ 6-րդ Վազգեն եւ այլն յուգալիկները, նաև այսօրվա գահակալը, իրավունք ունեն բադրիարքական ընդրություն թույլ տալու կամ չդալու նույնիսկ, ինչի է լռում մինչև այսօր, ինքը չգիտի այն ամսագիրը, որը նաև իր պաշտոնական ամսագիրն է, իր աթորի, դա մայիսին է 1950 թվականին, բայց երբ էլի թուրքական պետությունը միջամտում է, նույնպես Ստամբուլի կուսակալը մի հատ այդպիսի որոշում է կայացնում, միջամտում է մեր այդ բազմիակական ընդրության հարցերին, արդեն ստիպած է լինում Գևորգ 6-րդ կաթողիկոսը, այստեղ նույն ամսագրում կա, ես ձեզ կտամ, արդեն հերագիր է ուղարկում Թուրքիայի նախագահին, այդ օրերի նախագահին, Ջելալ Բայար պետք է լիներ, Մեհմեդ Ջելալ Բայարը, որտեղ շատ վերամպարս ոճով թելադրում է նախագահին, Թուրքիայի նախագահին է թելադրում, որ դուք իրավունք չունեք խախտելու, նայեք ես մի բոքր կարդամ, որպես պետ Հայաստանյան Սարակելական միասնական եկեղեցու, շատ հետաքրքրական է, միասնական եկեղեցու, պետք է շեշտենք այս օրերին այս միասնական բառը, բողոքելով բողոքում ենք, այսին բարձրագույն աստիճանը բողոքի, եւ վստահություն ենք տածում դիվանագիտական ձևակերպում, որ դուք բարեհաջեք չեղյալ հայտարարել Իստամբուլի կուսակալի ընդրական նոր հրահանգը և կկարգադրեք ղեկավարվել հայ եկեղեցու ազգային սահմանադրությամբ, որը ստորագրել է Թուրքիայի նախորդող Օսմանյան պետությունը, որի ժառանգորդն է, իդեպ այս բոլոր օրենքները մինչև այսօր գործում են, ազգային սահմանադրությունը ներառյալ 50 թվականից այսօր չի փոխվել, հետևաբար և վերջում ինչ է պահանջում, այս մեկը պետք է ասի այսօրվա գահակալը նաև, այլապես ստիպված պիտի լինենք բադրիարքական ընդրությունը անբավեր ճանաչել և ընդրյալին չհաստատել, հետո հիմա ինչ ուզում է Էրդողանը կամ նրա այսպես պաշտոնյաները ինչ որ բաներ բանան, այսպես որոշումներ կայացնեն, սա չեղյալ է, դա եղյալ է և այլն է, վերջի խոսքը պատկանում է ամենան հայոց կաթողիկոսին, թող եթե ասի, որ եթե դեղդ նստիր Բարոն Աթեշոգլու, ուրեմն ես ինչ եմ ուզում, գիտեք ինչ է, այս բոլորից հետո ճիշտ ասած Դիրանը, բավական համբերեցին, շատ համբերեցին, նույնիսկ այստեղ վերջերս լսեցի նաև Բարոն Գուրքեն Եղիազարյանի ելույթը, ինքը զարմանում է, որ նույնիսկ Հայաստան եկելու այստեղ նաև այս սրահում նաև ելույթ ունեցել է, սրանից հետո այս արարածը ես իրեն խոստանում եմ Հայաստան, եթե գալու լինի իր դակաղը այստեղ պատրաստել, առաջին, երկրորդ, սա բաս այդ ասում են, որ անվտանգության մարմիններ ինձանով զբաղեն, որտեղ այդպիսի բղզություն այս սուր փողի վրա գոյություն չպետք է ունենա, պահանջում եմ Գերագույն Հոգևոր Խորհրդից, հատկապես Գերագույն Հոգևոր Խորհրդից, որպեսի մեր փողի վրա չընկնի պատասխանատվությունը,
գարկալույց հրճագել այս Արարատին, ընդհանրապես դուրս դնել այ եկեղեցուց։ Այդ դեպքում թող Էրդողանը գճանաչի նրան, չգիտեմ ով գճանաչի, թող ճանաչի, ինչ չէ դա կրկրում։ Առաջին, երկրորդ, իսկ եթե դա չկատարվես, ու շարունակվես այս խեղդատությունը, մայրաթորի կաթողոսի չգե, մայրաթորի կաղալի չգտնվես իր բարձրության վրա, չի գրում իր պատասխանատվության բանը, թող ես ոչ եմ անում մեր եպիսկոպոսած ընդհանրապես դասին, սկսել ամենահայոց կաթողոսի կահասրտման գործընթաց, որովհետև մենք հայրապետի կարիք ունենք, մենք հոր պետք ունենք, հոր պետք ունենք, մեր ղեկավարի պետք ունենք, եւ ոչ թե լպրծուն այսպիսի բաների, դեր կանգնեք մեր եկեղեցուն, եթե ընդրվել եք, այդ էլ հարցական ինձ համար, բարի եղեք ձեր ընտրության դեր կանգնել։